Բարև։ Հայկական մշակութային ժառանգության ոչնչացումը եւ ապօրինի յուրացումը 1915 թվականին հայերի դեմ իրագործած հայ ցեղասպանության եւ շարունակվող ցեղասպան քաղաքականության մասին է։ Զրուցակիցս Հայաստանի հանրապետության վաստակավոր արտիստ Արսեն Գրիգորյանն է։ Բարոձե՛ս, պարոն Գրիգորյան։ Բարոձե՛ս։ Օրացույցում ապրիլ ամիսն է եւ Սրբազան զոհեր, հերոս տղաներ, մեր խոնարումը եւ մեր պահանջատիրությունը և մեր վայքարը։ Նախ խոսենք շարունակվող ցեղասպան քաղաքականության մասին։ Ապրիլ ցեղասպանություն և շարունակվող ցեղասպան քաղաքականություն։ Ես էլ իմ խոնարումը եւ նաեւ արժեւորումը պիտի հայտնեմ մեր բոլոր նահատակված հայրենիներին, ովքեր լույս դարձան մեզ համար։ Ես մի քիչ ուրիշ դրամաբանություն ունեմ այս ամենի հետ կապված։ Եթե 1.5 միլիոն հայ չնախընտրես զողողությունը, կան դավանափող լինելը, կան ազգափող լինելը, այսօր մենք չենք լինի։ Անձամբ ես Իմբերդաստանը չերլինի։ Իմբերդաստանը ցեղասպանություն տեսած եւ հայրենազրկում տեսած ģerdastan է։ Եվ ընդամենը մեր Գերդաստանից ամբողջ այդպես մեծ Գերդաստան են կունեցել։ Սասունցի ենք մենք բնիկ։ Ուրեմն մի այն մեծ հայրը سەرբր գվել, մազապուրտ ճեղած, հասել էր ղամիշլի քաղաք եւ այնտեղ հայրը ծնվել եւ ես եղբայրներս քույրերս ես նայում եմ այդ 1.5 միլիոն մեր նահատակներին իբրե ճանապարի լույս։ Եվ ոչ թե այսօր, եւ ոչ թե վերջ մեծանար իսկապես պատահական չէ որ սրբադասված են մեր նահատակները եւ ես պիտի հասնեմ ոչ միք օրս ոչ միք այսօր մենք տեսանք պադերազմի ժամանակ նաեւ թուրքը նորից գործադրեց իր ցեղասվան քաղաքականությունը այսինքն ça mi en encher որ պադերազմի ժամանակ զոհվում են այո ե, դարբեր զինորներ տարբեր կողմերից զողվում են բայց մենք ականատես ենք եղել թե ինչպես այս դարումում եւ այս ընդհանուր քաղաքագર્տական այդպես ճագերտա որ իրավիճակում մենք տեսանք թե ինչպես тур զինորները մտնում են եւ հասարակ քաղաքացուն ինչ ձերին խոշտանգում են եւ, և, և, և բռնություն են գործադրում այնպես որ ես փիծասեմ նախ բարգու պատի բոլոր մեր նահատակներին բոլոր զոհված զինվորներին որոնք իրենց կյանքով այսօր մեզ լույս են տալիս այսինքն կյանքը զոհեցին հանուն մեր այսօրվա եւ մեր վաղվա եւ մենք պարտավոր ենք այդ ամենիչը այդ դեսանգյունից նայենք այո մեզ համար ինչ որ տեղ խոնարհումի և ինչ որտեղ սկո դրսևորում পিডի լինի, բայց մենք պիտի դրանով չհակամանապակվենք։ Մենք հակառակը մենք պետք է ուժ վերցնենք եւ մեր բայկարը ավելի ուժեղացնենք, որովհետեպ այս ամբողջ այդ բանթուրքիզմի, ցեղասպան ծրագիրը հենց ուղղված է հայդ։ Այո։ Մենք եթե եթե հասկանանք, որ սա հստակ մեր գենետիկան ոչնչացնելու ծրագիրը, ուրեմն մենք ավելի պետք է ուժեղանանք, եւ այդ ամenchից պետք է մենք դաս կանգենք եւ մեր մեր սխալները հասկանանք, եւ ես վիճի հիշեմ Մեծ Զեյթունցյանի մեր մեծանուն հայի ասածը, որ հենց Թուրքի քթի դատ մենք պետք է շատ մեծ հ զոր պեդություն ստեղծենք։ Մեծանուն հայի մտքերը իսկապես այսօր շատ ավելի արդիական են և շատ ավելի մենք դրա կարիք ունենք զինվել, ուժեղանալ, կատարելագործվել։ Բայց կուզենայի նաև խոսել դասերի դա մասին, որովհետև ձեր մեծ հայրիկը մազապուրց բրկվեց ցղասպանությունից, մայրական կողմը որտեղից է։ Եվ ի՞նչ էին պատմում նրանք ձեզ որպես շառավիղ սերունդ, mm -hmm. որպես ə, մարտիկներ, որովհետեւ ձեր կենսագրությունը ցույց է տալիս, որ դուք մարտիկ եք հարենա դարձ եկել, ձեր զավակները ծնվել են հայերենքում, <դդդդ> բոլոր ապատերաներին եք մասնակցել, սա այնտասն է, որ դուք ստացել եք ձեր մեծ հայրիկից ու տատիկից։ Մորական կողմից մենք մարաշից ենք։ Եվ գրքին այնտեղ էլի շատ մեծ ցեղասպանություն ա եղել եւ ը քրկին իմ մեծ հայրս Արսենը, որի անունը այո գրում եմ, ուրեմն ելի մազապուրց եղած եւ ինքը ես բախտեմ ունեցել իր հետ շփվելու եւ պատմում էր թե ինչպես է Եփրատ գետը, որ լրիվ արյուն էր, կարմիր էր եւ անցել հասել է Հալեբ, եւ այդ ամեն ինչը ոչ թե վիր կյանքի վերջ իրեն ուղեկցում էր, այնինչ որ desen en mer paper mer tatera da ugaki nkaragrelu chi yev ait ameni jist tek asum da mez hamar amena mez dastyaragutyun ne yegel vorovetedev mer khntira chi yegel te orinagi amar menk mer ammen ore embes inch anenk vorpesi lav aprenk etpesi khntir chenk unetsel mer oragarky yegel etpes menk inch anenk vor mer հայ դեսակը պահենք ինքնությունը պահենք մեր ինքնությունը պահենք վերջի վերջը մենք օդար հողի վրա եք ես վիդի շնորհակալություն հայտնեմ Սիրիայի ժողովրդին որ հենց ցեղասպանության եւ այդ հայոց զրկումի ժամանակ մեր ժողովրդին սրտաբաց ընդունեց ուղակի դու որ ապրում ես օդար հողի վրա քեզ համար ամենա կարեւորը դառնում է հայապահպանությունը ինքնությունը պահելը լեզուն պահելը Հայ արաքելական եկեղեցու մոտ մնալը եւ այդ ամենի չէ, այդ դասերը եկել են մեր մեր ապպերից, մեր մեծերից եւ ինչի՞ չէ նաեւ վրեժխնդրության հարցնելը որտեղ դու դեսել ես թե ինչի է հասել քո Գերդաստանը, երբ որ դու մեծ Գերդաստան ունեիր եւ այսօր դու 1-2 հոգի են մնացել։ Իհարկե Փարկասո մեր ընդանիկը մեծացավ եւ ոչ միայն մեծացավ, այլ նաեւ հայրենադարձվեց։ Մեծ մասը այստեղ է արդեն, ցնողներս այստեղ են Հայաստանում, այնպես որ շատ-շատ խնդիրներ կան, որ հիմնականում այդ հարցը, այդ ցեղասպանության խնդիրը եւ հայրենազրկումի խնդիրը քո մեջ ոչ ու են հետ կեն տովել, այլ այ շատ-շատ հստակ ճանապարեն կերտել քո մեջ, որ դու դրանից իրավունք ունես շեղվելու դասերը տվել են ես ինչպես ապրել ᱟ եւ ինչի համար ապրել մենակ ինչպես չէ որովհետեւ գիտեք ինչպես հիմա դու կարո՞ղ ես քեզ համար ապրել բայց ես իմ ընտանիքը այսօր իմ երեխեն այդպես են դասիարակում որ կարեւորը իրենք ապրում են հայի համար ապրում են հայաստանի համար չեն ապրում իրենց համար նույնիսկ եթե լավ գրթություն են ստանում բիտի ցարացնել եքին հենց իր իրենց վեդության համար, իրենց ազգի համար հյзорացնելու համար, շենացնելու համար, այսինքն շատ կարևոր խնդիր է դա։ Մեզ մոտ դրամատոգությունը չկա։ Ամեն մեկը ինչ որ մի բան, եթե ուզում վերի, է зерկբերի, մտածում է որ իրեն համար պետք է зерկբերի։ Ես մտածում եմ հակարակը։ Ո՞րտեղ հակարակը։ Անթարաբես իմ երախակին մի ցածում եմ։ Երեք մեծ նպատակներ ունեցեք։ Իսկ մեծ ամենամեծ նպատակը դա ազգն է եւ բետությունը։ Իսկ մնացած փոքրիկ բաները իրենք իրենց կստացվեն։ Պարոն գրիգորյան, այդու հանդերձ դասերը մենք լավ չենք սովորում ստացում է։ Թեև կան շատ օրինակներ, ովքեր հայրենադարձ են եկել են, են, են Արցախյան ազատագրական պատերազմին են մասնակցել ապրիլյանին, վերջին պատերազմին ձերworthին էլ մասնակցեց, զինվոր է, վիրավորված այսօր շարունակում է ծառայությունը Արցախում։ Դենց էլ մի դինի։ դի Ես ասեմ, մի բան, օրականի որ խոսում ենք, կներեք որ ընդադում եմ, շատերը ինձ հարցնում են՝ բա քո դողան որտեղա ծարայում հիմա, քանի որ այդ աղմուկը կա, չէ, որ բոլորը մտ են ցեն գնալու Արցախ ծարայելու։ Ես ասում եմ Արցախում է цаրայուն եւ իր цаរայութեան մինչե վերջին օրը արցախում է լինելու։ Դա իր կամքն է եւ իմ կամքն է, մեր ընտանիքի կամքն է եւ ուրիշ ձեւ չի կարող լինելու։ Որտեւ ասում եմ, ի՞նչ եղավ։ Վերջացավ արդեն։ Արցախի հարցը վերջացա։ Բա ուր մնաց, երբ որ Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Փոխվեց ամեն ինչ։ Մեզ համար ոչ մի բան չի փոխվել։ Արցախը մնում է արցախը Հայաստան եւ իմ Զավակը այնտեղ միտի ցարայի մինչև վերջին օրը իր ցարայության եւ բարոխերով գալու է տուն։ Մենք ցանոթանալու մեր պատմությանը հասկանում ենք որ նման որ հասական ցանը օրեր ապրելով մենք փորձում ենք գլուխ բարձրացնել սոցիալական բեռը հաղթարել։ Այդտիս պատճառով քայլերը լինում են ոչ այդքան ճիշտ, ոչ այդքան հասցեական, կամ հիմքը լավ չի լինում, թույլ է լինում։ Գուցե այդ է պատճառը որ մենք սխալներ են գործում այդ ճանապարհին։ Ես կարծում եմ, որ կա սխալ դրամաբանություն։ Մեր անկախ pedutian այս 30 տարիների ընթացքում մենք աբրեցինք եսագենտրոն։ Երբ հագարակը պետք է լիներ, մեր ապրելը եւ գաղափարախոսությունը ընդհանրապես պետք է լիներ բետականակենտրոն, ազգակենտրոն։ Հիմա Ես այդ ընդհանրոն ապրելաձևը বেরումա դրան որ մենք բոլորս զవాզում ենք մեր սոցիալական իրավունքների ի մորանալով որ կա բեդութիան իրավունքը կա պատահանադրություն բեդության հանդեպ կա պատահանադրություն որ ազգի հանդեպ եւ պադահական չէ որ նջդե հասել է ազգնավաթակ է իսկ անզեմիդոց մենք մորացել ենք այդ ամ ամենի չ մորացել ենք եւ կարող ենք օրինակի համար 50 դրամի համար ելնենք ինչեր ասես չանենք բայց երբ որ հարցը հասնում է մեր սահմանին երբ որ հարցը հասնում է մեր ինքնության հանդեպ ոդընձուկությանը երբ որ հարցը հասնում է մեր անվտանգությանը մենք սուսուս լռում ենք այ դա է խնդիրը այսինքն մենք նորից ենք ասում հագարակ տրամաբանության մեջ ենք յուրաքանչյուր վեդություն որ այսօր Եթե վերցնենք ամենաժողովրդավար բեդությունը, որը որ օրինակի համար հա համարենք Գերմանիան ամենազարգացած, ամենաազատ ինքը ազգային բեդությունը կերտել, հետո նոր դարձել է ավելի ազատ, բայց ազգային բեդություն պետք է դերտես սկզվում, պետք է ունենաս այդ հիմքերը, ամրությունը, որ դու կարողանաս նաև ավելի գլոբալիզացիայի մեջ քո տեղը ունենալ եւ չմերվելու կամ չձուլվելու վտանգ չունենաս։ Այդուանդերց այսօր Գերմանիան ունի այդ խնդիրը, որովհետեւ թուրքական մեծ հանդրություն կամ մեծ հասարակություն կա, այսինքն մուսուլմաների հետ կապված հարց միօր ցակելու։ Վերջին տարիների մեջ տեսնում ենք հատուկ այն դեպքեր, եվրոպան ինքը այսօր այդ խնդրի առաջը կարծախյան պատերազմի օրերին դահաստակ տեսանք բայց այնինչ դուք ասում եք դա նաև իսկապես մեկ օրվա, երկու օրվա կամ մի քանի տարվա պատմություն չէ մենք հետ նայենք մեր հերոստայ եթերին դառնանք ինչ ենք մենք հрамծել մեր սերումների yes. դուք այդ տարիներին զուգահեռ պայքար եք ձեռնարկելը դա գոթան փառատոնն է, որը մեր ազգային եմ, ինքնության, մեր ազգային մշակույթը, ժողովրդական մշակույթը հանրայնացնելու եւ փրկելու առաքելություններ եւ արար ազգային մշակույթի հենց նախաձեռնությունը՝ դա պահպանման <զրագիր>. ծրագիրը, այս <հմխան> ծրագրով դայվ փորձել է հակադարձել կամ ինքնությունը պահպանելու սա լավագույն օրինակներն են։ Այսինքն յուրաքանչյուրը պետք է ինքը հարցնի՝ ինչ եմ արել ես։ ըհը եւ այս պարագային Մենք այսօր տեսնում ենք, որ Չակերտաուռ Թշնամու երկրում հաղթանակի ուրագեծում, իսկ աշխարհը ընդամենը ինչ-որ հայտարարությունների շրջանակում է մնում, դատապարտող այդպես իրավական առումով ոչինչ չկա գրեթե, իսկ մեր հակառակորդ թշնամին, ասում է, որ Երևանի մասին է մտածում, այն դեպքում, երբ ինչպես ասում եք, եսակենտրոն ապրելով մենք սահմանապահ հային մොරացանք։ Մենք մեր մասին պետք է մտածենք ը նախmer ու շղանալու մասին պետք է մտածենք եւ հենց այսօր հենց այսօր մենք հակարակ ենք անում երբ պատերազմից հետո երբ պատերազմից հետո մենք պետք է վերլուծենք մեր խնդիրները թե քաղաքական, թե ռազմական, թե դന്തեսական, թե բարոյահոգեባնական այդ բոլոր խնդիրները պետք է վերլուծենք շատ լուրջ եւ մենք սկսեցինք արդեն դրանց լուծում տալ։ Մենք հիմա, մենք ասելով՝ պատկերացնու եք, ինչ եմ ասում, մենք հիմա փորձում ենք ամեն ձև արդարացումներ գտնել, թե ինչի այստեղ էսպես եղավ, ինչի այնտեղ այդպես եղավ։ Արած մտածելու թե պետք է այդ խնդիրները շաչուդ լուծեն։ Վերանել բաց այդ է լուծը։ Որովհետեւ պատերազմը չի վերջացել։ Պատերազմը ընդwidehatվել է։ Եվ վերջի վերջո, ինչպես Վազգեն Սարգսյանն է ասում, մենք մի օր մեր կռիվը միջև վերջ դիտանենք։ Այդ կռիվը միջև վերջ տանելու համար մենք պետք է պատրաստվենք։ Մենք ինչի ենք նվազեցնում ռազմական բյուջեն։ Եթե որ մեր հարևանը Ինքը բարձացնում է։ Ла, Բա, եթե ինքը բարձացնում է, ում դեմ է բարձացնում։ Հм։ Մենք էլ ասում ենք եկեք համագեցության խնդիր դնենք մեր հարևանների հետ։ Մտածողության խնդիր է այստեղ։ Նորից գալիս է այն պահը, որտեղ որ մենք լրիվ հակարակ ենք մտածում։ Ժողովուրդ, եկեք արտանանանք։ Արտանանալու կարիք ունենք։ Այսինքն, այո, մենք անում ենք ծրագրեր շատ ծառագրեր անում ենք մենակ արսեն գրիգորյանը չէ գագիկ գինոսյանը մյուսը այ կենտրոնն է հայասպետը մյուսը մյուսը լիք կան կենտրոններ որոնք որ հայապահպանության կարևոր ներդրում են անում բայց իմ ասած սա քաղաքակրթական գործընթաց է որը որ, որ եր երկարաձև է բայց կան բաներ որոնք որ կտրուկ լուծումներ են ուզում երկիրը եթե արյունահոսում է մենք ֆիզիոթերապիաի կարիք ճունենք մենք վիրահադական լուծում է պետք եւ այսօր մենք այդ վիճակում ենք մենք մտածում ենք թե հա գամած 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 չի լինի տնտեսության մասին ենք խոսում երբ որ մեր անոդանգության խնդիրը կա հիմա ո՞րն է կարեւոր երբ որ գերիների խնդիրը կա մենք մտածում ենք օրինակի համար կարմուրախյուրի հրաբարակի շադրぼանի մասին։ Պարուրինակ է։ Այսինքն մենք ամեն ինչ պետք է ողնենք, պետք է առաջնային խնդիրներով զբաղվենք։ Սա մի, չգիտեմ, ն Սուրբոն կամ չգիտեմ, որտեղ Օքսֆորդ ավարտած քաղաքագետ պետք չէ լինել, որ այս ամենը պատկերացնեն։ Կա հասարակban, որ քեզ վտանգ կա ու դու դրանով պետք է զբաղվես առաջինը։ Որտե՞ղ ուրիշ հարցերով զբաղվես։ Կամ եթե ուրիշ հարցերով է զբաղվում, նշանակում է դու ծածկում ես այդ ամեն ինչը։ Պարոն Գրիգորյան, իսկ Գուտանի եւ Արարի մասին գոցե խոսենք, որովհետեւ ինչ է լինելու այս տարի, ինչ է կնախաձեռնում, ինչ ծրագրեր կան։ Գուտանի հետ կապված ուրեմն մենք արդեն 8 տարի է հիմնադրել ենք եւ մենք կարողացել ենք ընդամենը 2 տարի իրականացնել նաեւ Արցախում Ստեփանագերդում վերածնունդի հրաբարակում բուժում են անበረածոն դիհաբարակ, այլ նաև հադրու, տմարտունի եւ այն բոլոր շրջակենտրոններում եւ այս տարի բնականաբար մի քիչ ընդհանուր դրամադրությունը այլ է, բայց երկար բարակ մտածելուց հետո ճիշտ ասած սկզբում մտածում էինք չանենք այս տարի, բայց մտածեցի, խորտակեցի իմ ընկերների հետ, գութանի մեր խմբերի ղեկավարների հետ եւ եկանք այն եզրակացության, որ հակառակը պիտի անենք եւ միգուցե Արցախում էլ անենք։ Հաստատ արեք։ Հա, դեսնենք, կփորձենք իրականացնել կամ Գորիսում անենք, կամ Թագուզ Երևանում, բայց խնդիրը, որ պետք է լինի խոնարհումի եւ ողեղոչման գutan։ Այսինքն իր ծրագրի Ա, արումով ինքը պիտի տարբերվի՝ մի են հայրենասիրական երկեր, ռազմապարեր, ռազմաօրորացային երկեր եւ այդ այդ ձեվաչափով էլ անենք, որ Գիտեքինչ շատ կարևոր է ոչ միայն արտարացવી մեր արածը, այլ նաև իմաստավորել։ Եվ դրա համար այս այս ձեւի մեջ ենք մտածում իրականացնել, եւ կարծում եմ կլինի։ Արարի հետ կապված մենք արդեն հասել ենք դրան, որ մեր սահմանապահ եւ սահմանամերձ գյուղերից արդեն 33 համայնքում արարը գործում է, այնտեղ սովորում են երեխեքը, նայած որ գյուղում ինչ մասնագիտ ենք ջարում ժողովրդական արվեստի հետ կապ ունեցող միտեղ խաչքարա գործ, միտեղ կարպետագործ, միտեղ մի ազգային երգի, ազգային ողարի եւ իմիջալոս իվանել իմի við դասենք բադերազուից հետո աբովյան քաղաքում բացեցին կենտրոն, որտեղ մեր կարվեդի եւ գորգագործության մասնագետը աշատաղից է եկել Բերձորից եւ Նարինեն Եվ այնտեղ նաև, գիտեք, Աբովյանոն կան երեխեք, որոնք եկել են Ալի Արցախից ապաստան գտնել, հա, իրենք են սովորում այնտեղ, եւ ունենք աղջիկ Ամալիկը, ինքը Ղարաբաղ-Կարպետից է, իրենել են արդեն ներգրավել այս ծրագրի մեջ, աշխատանքով ապահովել եւ ինքը՝ պիտի նորապատ գյուղում Արմավիրի։ Ինքը պիտի սովորեցնի մեր երեխերին Արցախյան կարպետական գործունե ու եւ Գորգա գործունե։ Այնպես որ մենք շարունակում ենք մեր ցորձը եւ գնալով ավելի ընթլայնվում ենք եւ հավատում ենք որ այս ձեւի մշակութային դասերագիտություն դու կարող ես երեխաների մեջ ամրացնել ինքնության խնդիրը, ամրացնել դեզականության հանդեպ սերը եւ ազգային մշակույթի հանդեպ սերը։ Ինքնաբացահայտում են ինքներս մեզ ճանաչելու կարևորագույն հենց խնդիրն է։ Եվ երախեկին մենք օրինակի համար կարողանում ենք դartsնել հենց մեր ազգային մշակութային ժառանգության գրողները։ Նույն ժամանակ մենք կարևոր խնդիր ենք ուզում երախեկը փողոցից հավաքում ենք իրենց։ Այսինքն շաբաթական 3 անգամ, ամեն անգամ 3-4 ժամով իրենք փողոցում են։ Իրանը սպառվում են, են համացանցում չեն։ Գամել համացանցում են սպառվում են շատ գեղեցիկ, շատ ցիրուն եւ Աստոձը հաջող գործով։ Եվ դա հնարավոր է ապագա մասնագիտության հիմքնել հանդիսանամ, ինչն էլ շատ կհանրայնացնի նաև մեր ազգայինը, մեր ազգային մշակույթը եւ կտարածի եւ գուցե մի օր, եթե այսօր մենք տեսնենք նորաձևության մեջ հայկական էլեմենտներով, տարերով արդեն հագուստ, այո։ Մենք նորից կդառնանք մեր ավանդական նաեւ տարազների այո, մեկ էլ մի հատ բան եល ասեմ, ճիշտ է նկատել, նաեւ մենք այս ծրագրով փորձում ենք Կարծում եմ ապագայում կհասնենք դրան՝ բրենդավորել յուրական ճյուղ համայնք՝ գյուղ։ Այո։ Օրինակ, այս գյուղը, օրինակ, տեղ գյուղը ժամանակին ինքը հայտնի է եղել գորգագործությամբ։ Այո։ Հիմա այսօր վերականգնում ենք դա այնտեղ։ Մեր երեխեքը այնտեղ գորգ են գործում, խաչգորգ են գործում։ Պлюс տեղը փայտարվեստի հետ կապված, ամեն գյուղ փորձում ենք ինչոր բրենդավորել ինչ որ առանձնահատկությունը կարևորելով փաթեթավորել եւ նաեւ դեպի արհեստը Այը. որ այսօր շատ կարեւոր է արհեստավորներ մենք լավ արհեստավորներ ի՞նչ ունենք Պարոն Գրիգորյան սա այն քաղաքականությունը որը կոչվում է մշակութային քաղաքականություն ինչ դիրականացում է գոթանը արար այս նախաձեռնությունները համահայկական հայկական ինքնությունը պահպանելու բայց որքան էլ որ մենք ասում ենք մշակույթ քաղաքականության հետ չի առնչվում, բայց դա վերում է դեպի քաղաքականություն։ Այսօր մենք տեսնում ենք այդ մշակութային ջարդը, որ ճշնամիշառնակում է բացի ռազմագերիների, բացի այդ ցեղասպանական ձգագրերը եւ այդ վանդալիզմը ներկայացնելով, այդ հուշարձանները մերզին ворներին աեւ անպատվելով այդ մանիկենները ներկայացնելով ոչնչացնում է մեր հուշարձանները եւ այս մշակութային ջարդի պայմաններում երկխոսել մշակույթի լեզով հնարավոր է կատարած մի հատ այդպիսի հասկացություն ինչին որ դեր չես կանգնում ուրիշը դեր կկանգնի հիմա մենք եթե դեր չենք կանգնում բնականաբար ուրիշը դեր կկանգնի եւ դրա համար ես պիտի ասեմ որ ամենամեծ սխալը այն է որ աշխատուի նախարարտն ու լուծարվեց աշխատուի նախարարտին առանց որևէ գերադեսչություն պետք է լինի ինչի համար որտեղ մենք խնդիր ունենք Մենք զավթված եւ բանդարակված աշխատային ժարագություն ունենք եւ դրանով պետք է լուրջ սփավնել, պետք է ամբողջ աշխարհի հեղինակավոր միջազգային կազմակերպությունների այդ ադյաններուն պետք է այդ հարցերը բարձացվեն։ Եթե այսօր Արեմմդյան Հայաստանում Թուրքիայի վարչական հիմնիկվա տարածքում մեր աշխատային ժարագությունը հոտն հարվում է, ուրեմն մենք պետք է դեր կանգնենք դրան։ Անկախ դրանից, որ ինքը այսօր վանդարկված է, բայց կան ձևեր շատ-շատ աշխարը առաջ է գնացել։ Այսօր այդ վիրտուալ ванные հնարավորություն է տալիս, որ ամեն ձև դիրություն անես։ Նույնն էլ այսօր դա դիվանչի հետ կարող է լինի, մյուսը, մյուսը, մյուսը մենք տեսանք նաև շուշի այն կանաչ ջամը։ Կան, հա, կանաչ ջամը, է, ամբասոր, մենք ցենք ենք անում։ Ինչո՞ւ մենք ձեն չհանեցինք։ Այդ է պատճառը, որ նայե որբես մշակույթ եւ քաղաքականություն այդ համատեքստում գալիս է դեպի քաղաքականություն։ Մի բան ասեմ, նորից շանկ ժողովրդի ասածին։ Երբ որ մշակույթի գործիչը չի խառնվում քաղաքականության մեջ, ասում են՝ ուր են մեր արժեգետները, մեր մտավորականությունը ուր է։ Բաց հակառակն էլ կա, որ գործնում ենք։ Երբ որ հակարակն է լինում, Եթե որ փորձում ես քո խոսքը, քո ինչ որ ներդրումը ու ունենաս որ գիտես ինչ, սա այսպես է, սա այնպես է, եւ դա ղաղակականություն չի։ Դա մեր յանքն է արդեն, որտեղ դե ամբողջ յանքն է ղաղակականացված։ Ասում են ինչ գործ ունի մի շագույթի գործիչը, ասենք ղաղակականության մեջ։ Ինն պատկերացնամ, մենք հասել ենք այն աստիճանի, որ ը, նորից մի դասեմ մեր երգիր Արնահոսումը Գալիս եմ ու մի բան որ դու արդեն դարբերակ ես։ Դիտի գործես։ Դիտի ամեն ինչ անես, ես երբեք зерկեր ցալած չեմ նստել։ Այդ այս ուզում հացնել, պարոն Ղոքոյան, <laughs> բոլոր պատերազմներին մասնակցել եք։ Ամեն մի պատերազմ իր հուշկու լինելով, իր սարսափածու լինելով եւ այս վերջինը որ բոլոր կանոններից դուրս է միջազգային առարկելված ցեղեր եւ մահազդու բոլոր պատերազմների այս միջով անցած հայ Ինչպե՞ս էք արտանանում ամեն օր կամ պարկում։ Ես շատ ուժեր եմ։ Եվ ես ասելով ես, ինքակատյուն եմ մենք հայերս։ Մենք շատ ուժեր ենք, եւ մենք այս ամբողջ փորձություններից պիտի դուրս գանք։ Մենք իրավունք ունենք հանձնվելու։ Մենք իրավունք ունենք փախնելու։ Մենք չենք փախել երբեք։ Հիմա էլ չենք փախնելու, որտեղ Ես ին բաժին հայրենիքին ծերեմ կաննելու։ Աշխարում ամեն մեկ իր բաժին ունի։ Իսկ ես ին բաժնի դերը պիտի կաննեմ։ Ուրիշ տարբերակ չկա։ Ես գնում եմ եւ արտնանում եմ այդ դրամաբանությամբ, այդ հույսերով եւ ոչ միայն հույսերով, նաեւ горձելով։ Ինչ սпасել ապրիլ 24-ին։ Ես այդքան բան չեմ սփասում։ Ես ավելի շատ ուզում եմ մենք մեր բաղանջadirության խնդիրը չի մորանանք երբեք մենք այդմեր այդ ազգային պատկանելությունը ժարանգությունը հեշողությունը մեր մեջից դուրս չկա երբոր մենք այդ ամենը մեր մեջից դուրս կա մենք դա դաթարենք հայ լինելուց ես ուզում եմ որ ոչեն ապրիլ 24-ին ապրիլ 24-ը այո հավական օրն է ուղղակի հավական օրն է բայց ընդառաջես ամեն օր մենք հարստանք վերջի վերջով մենք այսօր գոյություն ունենք մեր երեխաները ապրում են աղը մեր թորները գծնվում են որովհետեւ մեր համար մեր հայրենագիցը ցողվել եւ դա ճարժե որել դա մորանալ եւ ապրել ուղակի հենց ապրելու համար ինչտու՞մա դա ոչ մարդկային է ոչ հայեցի է դրա համար ամեն մի օր մեր կյանքում մեզ համար դաս է իսկ ամեն ամեն դասը դա էնա որ պիտի հիշենք ինչի համար են մեզ համար զոհվել ինչի համար են զոհվել մեր 5000 զինվորը մեր ապրիլյանի դղեկը, մեր մոնտեն, մեր պետոն, դղաները, որոնք որ հաշվանդան բացան, այսինքն մենք այդ ամեն ինչը պետք է չմորանակ, պետք է մեզ ուշտա, մեր ապրելը իմաստավորենք, որովհետև այն որ մեր դղաներ զոհվեն են մեզ համար, դա արդեն իմաստավորման ամենագագաթնակետն է։ նա, Մեր ապրելը այսօր պետք է կարողանանք իմաստավորել։ Ես ասում եմ իմ Արցախի ժողովրդին, իմ շատ սիրելի արցախցիներին ասել, որ ամուր եղեք, մենք միասին ենք, չկա դարբերություն։ Բոլորս մեկ ազգ ենք եւ իմ դղայինել, մեր բոլոր զինվորներին, անվտանգ, անփորձանք ու ճիշտ եք անում, որ պաշտպանում եք մեր սահմանը։ Շնորհակալություն։